Դուշանբեում տաջիկ երաժիշտը լարային ազգային գործիքներով կատարել է հայկական ժողովրդական հայտնի «Ով սիրուն, սիրուն» երգը։ Աղջիկը հանդես է եկել տաջիկական ավանդական զգեստով և հայկական կոմպոզիցիան կատարել է նուրբ ու զգացմունքային ձևով։ Այս երգը հայկական ամենահայտնի գործերից է, որը պատմում է մի երիտասարդի անպատասխան սիրո մասին։ Երգը հնչել է բազմաթիվ ֆիլմերում, այդ թվում՝ Միմինոյում։ Հայաստանի ազգային հավաքականի և Կրասնոդարի ավագ ու կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը ճանաչվել է Ռուսաստանի Պրեմիեր լիգայի նոյեմբեր-դեկտեմբերի լավագույն ֆուտբոլիստ, հայտնում է առաջնության մամուլի ծառայությունը։ Սպերցյանը ստացել է երկրպագուների ձայների 43%-ը, մինչդեռ առաջնության փորձագետները կիսապաշտպանին տվել են 5-ից 3 ձայն։ Նոյեմբերին և դեկտեմբերին Սպերցյանը Ռուսաստանի առաջնությունում անցկացրել է 5 հանդիպում, խփելով 3 գոլ և կատարելով 2 գոլային փոխանցում։